Գագիկ Ծառուկյանին ժամանակին պարտադրեց քաղաքական edge-ը փակել Սերժ Սարկսյանը։ Սակայն Ծառուկյանը edge-անշան տեղադրեց եւ որոշեց շարունակել, քանի որ առանց քաղաքականություն կյանք չուներ։ Ան ապահով ընտանիքերին 2 ական կիլոգրամ մակարոն բաժանել նկարվելով փորձեց հեղինակություն ձեռք բերել։ Այնэл մակարոնը կերան վերջածրին հեղինակությունն էլ մնաց անյուղ <th>ավայի հատակին։ Դե գողական բարքերով ապրող Զարուկյանը թանկանոց կոստյումի միջից հայտարարեց, որ պահանջում է Փաշինյանի հրաժարականը, եւ ովքես զարմանք, པարզվեց, որ նա դեռ 1979 թվականին Չարաճճի տղա է եղել եւ Երևան եկավ նրա Չարաճճիության խմբակային ճաստաթուղթը։ Ինչ ակնկալիքներ ուներ Զարուկյանը, արդյոք կարծում էր թե իրոք ժողովուրդը կսատարի իրեն եւ կպահանջի Փաշինյանի հրաժարականը։ Դե ասում են, եթե մարտը մի սուտը կը կրկնու մի 21 անգամ ինքն իր ստին սկսում է հավատալ։ Փաստորեն Ծառուկյանի թեորեման չաշխատեց։ Նրան ինչպես չէին հավատում նախկինում, այնպես էլ չեն հավատում այսօր։ Եվ ական օկտագորցման մսգիտն ու առյուծ աստվածը նրան չոխնեցին։ Ժողովուրդը շատបាន ճի պահանջում։ Բարզապես ցանկանում է, որ նա Վայերդնի մանդատն ու վերադարձնի ժողովրդին այն, ինչ նորենքով իրեն չի պատկանում։ Մստահęp շատերն են հիշում 2015 թվականի ՀՀԿ-ի կողմից նախաձեռնված ՀՀԿ-ին հայտնի խնամու بەرանով բամփելու միջոցառումները։ Շատերն են հիշում, թե ինչպես ՀՀԿ-յականների նվաստացուցիչ հայտարարություններից հետո Ծառուկյանը հանրահավաք արեց, հայտարարություններ արեց, ասեց, որ գնալու է ոչև վերջ, ու շատերը հույսեր կապեցին հետը։ Շատերը ողջևորեցին, շատերը հավատացին, որ ուր, որ որ է ժողովրդական ընդվզման հզոր ալիք կբարձրանա եւ Չարիքի իշխանությունից ՀՀԿ-ից կձերբազատվենք։ Բայց բայց ինչպես ասում են ուրփա թ շապաթից շուտ եկավ ավելի շուտ մեր հյուսիսային բարեկամների մոտից բարի հոպար եկավ ու փորձեց հաշտեցնել ցարուկյանին ու սերժին արդյունքում եղավ գործարք ինչի հետևանքով համապատասխան առաջնորդը վայր դրեց մանդատն ու հեռացավ քաղաքականությունից իր խոսքերով ասած իր համար փակեց այդ էջը բայց փրկեց ունեցած բիզնեսները իսկ քաղաքական էջը փակելուց հետո նույն ցարուկյանի կողքից հեռացան Իր վաղեմի ընկերներից ու կուսակցականներից շատ էր, բայց անկախ արդարացումներից այդ էջը մինչ օրս բաց է հանրության համար, որը շատ լավ է հիշում հայտնի իրադարձություններն ու համապատասխան առաջնորդի զանդի դնելը։ Անկամ սեփական թիմակիցներն էլ մինչ օրս չեն մոռացել այդ ամոթալի էջը ու սրտի խորքում չգիտեն այս իրավիճակում ինչ սпасել համապատասխան առաջնորդից։ Բայց որ հանկարծ Էլիզադնի դնի։ Արավության տան դիմաց քաղաքական горծիչին ոչ վայել պահ Քով քփուր ուտելն իրականում սեփական թիմակիցների ուսատարողների համար էր։ Համապատասխան առաջնորդը լավ է հասկանում, որ այս իշխանության հետ հնարավոր չէ գործարքի գնալ, հնարավոր չէ կուլիսային պայմանավորվածություններ ձեռք բերել։ Գործընթացն արդեն իսկ սկսված է, քրեական գործն արդեն հարուցված է։ Դրա մասին ինքն արդեն վաղուց էր տեղյակ։ Իսկ ուր չեր մի քանի օր առաջ, առաջ առած հայտարարություններն առայն, որ կառավարությունը պետք է 100%-ով փոխվի եւ ուրեմն ուզի-ուզի պետք է անցնի քրեական գործերով, խաղա օրենքին համապատասխան առանց կulisային պայմանավորվածությունների, այլ ելք ել չկա։ Գերազ քո ֆուրնն էլ սեփական թիմակիցներին ու սատարողներին կողքը համախմբելու համար էր, որ զադնի չդնի, չնայած որ այս անգամ ձևել ճունի զադնի դնելու։ Իրականում միակ բանը որ կարող է անել՝ մեղքը բարդել թիմակիցերի վրա։ Ավել pakas ու ժարգոնային λεքսիկոնի համար ներող կլինեք։ Յուրի Խաչատուրովին հրավիրելու առանցքային պատճառներից մեկը ապրիլյան իրադարձությունների ժամանակ ապրիլի 5-ին Մոսկվայում նրա ստորագրած հրադադարի համազանագիրներ այն ըստ էության երկողմեր՝ Հայաստանի ու Ադրբեջանի միջև։ Այս մասնագետների կարծիքով այդ պիսով չեղյալ էր համարվում 94 թվականին կնքած հրադադարի հայտնի երրակողմ համազանագիրը։ Ինչու Խաչատուրովը չեկավ, ինչու այդ մասին որևէ բացատրություն չտվեց, ի՞նչ պայմանավորվածությունների հիման վրա ապրիլի 5-ին ստորագրվեց այդ փաստաթուղթը, երբ մեր հրամանատարներից շատերի ըմբնմամբ հայկական կողմն արդեն պատրաստում էր հետ վերցնել կործած դիրքերը, սակայն վերջին պահին կանգ առնելու հրամանը իջեցվել։ Իհարկե, ես նրանք հարցերեմ, որոնց հստակեցումը կարող էր տալ Յուրի Խաչատուրովը, համենայն դեպս դրանց վերաբերյալ որոշակի հայտարարություններ են արել Սերս Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանը, որոնցից զրուցից անմիջապես հետո Խաչատուրովին կրկին հravireցին հասնաժողով, սակայն վերջինս նորից մերժեց։ Այս բոլոր իրադարձությունների հետ մեկտեղ հետաղրկիր է ընդդիմադիր լուսավոր հայաստանի կեցվածքը լահըքը պատգամավոր Գևոր Գորգիսեյանի եւ հանզնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանի հերրակա բանավեճին չենք ցանկանա անդրադառնալ այս հոդվածում, բայց Գորգիսեյանի մի հայտարարության արժե ուշադրություն դարձնել։ Ֆակտորը Էմի լրատվամիջոցին տված հարցազրույցում նա ասել է, թե Յուրի Խաչատուրովը ապրիլի 5-ին որևէ փաստաթուղթ չի ստորագրել։ Եթե այդ փուլուն որևէ փաստաթուղթ ստորագրվեր, ապա կլիներ իրավիճակի կտրուկ փոփոխություն, ու Ադրբեջանը բոլոր միջազգային Այդ փաստաթղթով մեծ հանգիստ ու դաթար չէ տա։ Մարտիկ փորձելով վնասել տվյալ ողի իշխանություններին, վնասում են պետությանը։ Սա անթույլատրելի մտեցում է՝ կեղտոտ ձեռագիր, ու ես բոլորին խորհուրդ եմ տալիս այս կեղտոտ մտեցումներով հեռու մնալ բանակից։ Խաղաղագետ Անդրեաս Խուկասյանը, ով հրաապարակել էր ապրիլյան պատերազմի ժամանակ ադրբեջանցիների հարցակման ահմկահալույց տեսանյութը Ասած հստակ ուղղվագցում է Խաչատուրովի պատասխանատվության բաժինը ապրիլյան պատերազմի հետ կապված մի շարք հարցերում։ Դա իհարկե པարսկլինի զեկույցը հ հրաապարակելուց հետո, բայց այն, որ Խաչատուրովի անունը շոշափվում է իր պատասխանատվության հարցը իևս, արդեն հստակի Անդրանիկ Քոչարյանի ու Հանձնաժողովի միուս անդամների հրաապարական ելույթներից։ Սա Երևի առաջացրած падգամավորների միջև բանավեճ, բայց այս փուլում կդժվարանամ գնահատել, թե տողատակերն իրենցից ինչ են ներկայացնում ստորագրվել է Մոսկվայում որևէ փաստաթուղթ, թե ոչ, ըստ Խուկասյանի կա հետևյալ տեղեկությունը։ Ապրիլի 14-ին, ապրիլյան պատերազմից 10 օր հետո Ադրբեջանի ԱԳ նախարարությունը Մակում գլխավոր քարտուղարի միջոցով տարածել է նամակ, որտեղ հայտարարել է, որ 94 թվականին կնքված հրադադարը չեղարկված է ՀՀ զուերի հարցակման արդյունքում ու ապրիլի 5-ին կնքվել է նոր համաձայնագիր։ Որն այս ու հետ գործելու է ու այն երկողմը։ Այդ նամակը կամ Մակի արխիվային փաստաթղթերի կայքում նաև ես ժամանակին հրապարակել եմ ին Facebook-յան էջում։ Այդ փաստաթղթից հետևում է, որ ադրբեջանական կողմի համար Մոսկվայում տեղի ունեցած բանակցությունները հանդիսանում են համազայնագիր կամ դրան համարժեք գործողություն։ Ուստի տեղին են այն cbindումները, որ Մոսկվայում բանակցությունների ժամանակ ի՞նչ որ մի պրոդուկտ Yerevan է։ Ես չեմ բացառում, որ հետագայում դա կարող է կողմերի համազայնությամբ վերածվել հաստ է որ ապրիլի կեսերին ադրբեջանական կողմը հայկական կողմի հետ համազայնեցված շինարարական աշխատանքներեր իրականացնում պատերազմի ընթացքում գրաված դիրքերում ու կազմակերպված եղանակով ազդանշանով սկսվում էր այդ աշխատանքը նույնպես զայնային ազդանշանով ավարտվում կողմերն ունեին պայմանավորվածություն որ այդ նոր դիրքերում աշխատանքներին չխոչընդոտեին Բնականաբար նման պայմանավորվածությունները, որոնք ընդհادرում էին նման աշխատանքները գրավոր արձանագրություններն ունեցել, ու դրանք միանշանակ Ռուսաստանի արտգործնախարարությունում կամ Զուերում պահպանված են լինելու։ Ըստ Ղուկասյանի՝ հիշյալ հարցերի շուրջ ներքաղաքական պայքարը բնական է։ Ապրիլյան պատերազմի հետևանքները շոշափում են և Սերս Սարգսյանի պատասխանատվության հարցը, եւ միշարք այլ պաշտոնյաների։ Ես կարող եմ ասել, որ բացի կոնկրետ զինվորական ռեկովարների պատասխանատվությունից, կան նաև քաղաքական ռեկովարության պատասխանատվություն։ Օրինակ, ըստ իս, Բակոս Ահաքյանն անմիջական պատասխանատվություն ունի Արցախում ապրիլյան պատերազմի ժամանակ տեղի ունեցած կորուստների համար։ Ինքն է Արցախի նախագահը եղել, ու ես համանդրության Արցախի տարածքային ամբողջականության երաշխավորը, իրեն է յենթարկվել Արցախի պաշտպանության բանակը։ Այդ օրերին, երբ Ադրբեջանը հարցակվել է Արցախի վրա, Ըստ ԱՀ համանադրության, ՊԲ-ն պետք է հակառաված հաստներ ու Արցախից օկուպացված տարածքների հետ վերադարձի գործողություններ աներ։ Արցախի հանրապետության տարածքը ըստ հրչակման յեղել է 50.000 քառակուսի մետր եւ առ այսօր մոտ 500 քառակուսի մետր գտնվում է Ադրբեջանի օկուպացիայի տակ։ Դա Նախքին Շահումյանի շրջանն է ու Մարտունի Մարտակերտ շրջանների որոշակի հատվածներ։ Ըստ համանադրության, դրանք Արցախի տարածքներն են։ Եwebp խախտում է հરાդադարը, բանակը պարտավորություն ունի այդ տարածքները հակառակորդից հետ վերելու։ Այդ ամենի համար պատասխանատու է Բակո Սահակյանը։ Իսկ փաստը, որ Ադրբեջանի հարցակումը Բաքվի ղեկավարության համար մնաց անպատիժ, յուս հարցն է առաջերում, իսկ դրա համար ով է պատասխանատու։ Սերս Սարգսյանն ու Էդվարդ Նալբանդյանը։ Այսինքն ՀՀ քաղաքական ռեկովարացիոնը, որոնք Ադրբեջանի քաղաքական ռեկովարացիան համար բարենպաստ պայմաններ ստեղծեցին, որպես դիմիջազգային հարաբերությունների տիտուտում Բաքվի ռեկովարացիոնը չընդառարկվի սանկցիաների ու այդписով նաև խուսափի միջազգային քրեական պատասխանատվությունից։ Անդրիաս Խուկասյանը նաև նկատում է, որ հանզնաժողովի հարցերի մեջ բացակայում է հարցը, թե ինչպես Ադրբեջանը խուսափեց միջազգային պատասխանատվությունից, բայց ներառել է մի շարք այլ հարցեր, որոնք, եթե նույնիսկ հիմա իրավակաղակական հիմք չտան պատասխանատվության ընդարկելու համար, հետագայում անպայման հիմ կհանդիպանան ավելի լայն հարցերի շրջանակում։ Մես ծրուցակիցը հիշեցնում է այսօր վերաբացված մարտի 1-ի գործի համար Եա կոնսոնացոնակություն ունեն 2008 թվականից հետո փաստահավաք խմբի հավաքագրական աշխատանքները։ Տեսեք, քանի տարի նյութը չօգտագործվեց եւ քանի տարի հետո պետք եղավ։ Նույնը այս հանսնաժողովի նյութերը։ Եթե լիարժեք գործիք չլինեն հիմա, հետագայում այլ քաղաքական պայմաններում հնարավոր կլինի օգտագործել։